իրենք տեսնում են, որ կանգնել ենք ամենածայրին, անդունդ է, ուրիշ ճանապարհ չկա, ես մեկ-մեկ որ ասում են, ես եթերում լռում էի, ես ասում էի, որ վարչապետը տանում է կործանման երկիրը, դա շատ վատ է հայրենիքի համար, որտև ինքը ընդհանրապես տնտեսագետ չի, ինքը չգիտի ոնց դուրս բերի տնտեսությունը այս վիճակից, ինքը բանկիր է, ուրեմն բոլոր աշխարհում բանկիրներին պաշտոն չեն տալիս, որտև բանկիրները գիտեն գումարել ու հանել, ուրիշ ձևով տոկոս, իրենց մոտ տոկոս է, բազմակողմանի զարգացած մարդ պետք է լինի վարչապետը, ու հասկանալով դա ես մտածում եմ իշխանությունը, եթե կտրուկ, լիմիտ չունի, ոչ մի լիմիտ, ոչ մի ժամկետ, ոչ մի բան չունի իշխանությունը, պետք է կտրուկ գործողություններ անի,